կամ եթե ունեք դիտարկումներ, դրանք կատարեք։ Նո, կարող եմ կիսվել, ես դուրս գալիս է իհարկե այդ ագրեսիվ քաղաքականությունը արդյունաբերության զարգացման բան։ Մի քանի նկատառում կարող եմ ասել, սա ոչ թե հակասում ասել, որ կա, բայց մի քիչ ավելի պրոբլեմը ուրիշ անգամ տակատել է։ Առաջինը, աշխատատեղեր արդյունաբերությունը։ Նո, պաշտոնական վիճակագրությունն ասում է, որ ունենք ընդամենը 90,000 գործազուրկ։ Այն իջել է մինչև 13%, 300,000 աշխատատեղ։ Ես կարծում եմ, որ 140,000-150,000-ից ավելի դեպքում կլինի աշխատատեղ, որ չեք կարող զբաղեցնել հետևանքները։ Բայց ստեղ մի ուրիշ բան եմ ասում, այդ որ ասում էիք պետությունը 15% դնի բան, Նարեկ ջան, ես ետքի տարեկան 5 միլիարդ տրանսֆեր տա գալիս։ Դա պետք է ստերիլիզացնել։ Դուք հասկացեք, փողը գալիս է, ծառայությունը ընդեղ է մնում, որտից գալիս է։ Արդյունքում ստացվում են դոլարային բարձր գներ։ Դոլարային բարձր գների պատճառը ոչ մի չինացի ձեր պրոյեկտներից չի բանա։ Բարի եղեք ստերիլիզացնել, ավել փող է գալիս երկիր։ Ինչ է նշանակում ստերիլիզացնել։ Կենտրոնական բանկի նախագահան եկել է 2 միլիարդ ավել, 2 միլիարդ առնում է։ Գնում է ներդրումային ֆոնդի մեջ այդ փողը հետ եք բերում տնտեսություն։ Եթե դուք սա չանեք, սա խոսքեր կմնան։ Սա կոչվում է ստերիլիզացիա, այդ բանի ստերիլիզացիան կարևորագույն է, դրա համար այդ ստերիլիզացիային զուգահեռ ծագում է անպայման սուվերեն ներդրումային ֆոնդ ունենալու գաղափարը։ Ֆոնդ, ոչ թե բյուջետային միջոց։ Սա այդ մասով խնդրեմ, այսինքն սա չեմ ասում դա ճիշտ է կամ սխալ, ես ասում եմ ճամփեն երևի սա կլինի։ Շատ լավ։ Կենտրոնական բանկը պիտի առնի ստերիլիզացնի այդ փողերը։ Շատ լավ։ Հիմա ներկայացնեմ գործազրկության հետ կապված տվյալները։ Հայաստանի մեր գործազրկությունը շատ քիչ է ցույց տալի, որովհետև հաշվի առնում այսպիսի բան։ Գործազուրկ է Հայաստանում համարվում այն մարդը, ով ակտիվ փնտրում է աշխատանք։ Եկեք նայենք, թե ինչքան մարդ է Հայաստանում աշխատում։ Հայաստանում կա 800,000 գրանցված աշխատող։ 3 միլիոն բնակչության մեջ ունենք 800,000 գրանցված աշխատող, 800,000 մարդ է աշխատում։ 3 միլիոն բնակչության մեջ մենք ունենք 500,000 թոշակառու, մոտ 700,000 ուսանողական կամ դպրոցական տարիքի երեխա կամ երիտասարդ, իսկ մնացողը։ Այսինքն մենք ունենք 1.8 միլիոն մարդ ու աշխատում է 800,000 մարդ։ Վիճակագրական կոմիտեի տվյալները, օրինակ ցույց էր տվել պարոն Բագրատյան, որ Գեղարքունիքի մարզում 4% է գործազրկությունը, մոտավորապես Ավստրիայի չափ։ Ես միշտ ասում եմ, որ իրանք թվերը կարան խեղաթյուրեն եւ այլն, բայց նայեք, sense Ղարաբաղից եկած գյուղը բնակչությունից հետո մենք ունենք 3 միլիոն բնակչություն։ Այդ 3 միլիոնից 502,000-ը թոշակառու են։ 221,000 մարդ աշխատում է պետական բյուջետային սեկտորում։ 584,000 մարդ աշխատում է մասնավոր բիզնեսում։ Միակ թիվը, որ մենք չգիտենք, ոչ մի հաշվառում չկա, գյուղում ինչքան են աշխատում։ Գնահատական այսպիսին է մոտ 350,000։ Ես համաձայն եմ այդ թվերի հետ, բայց այդ բանը երկրորդը 0% հարկ փոքր բիզնեսի համար։ Ես հարկային արտոնություններին զգուշորեն եմ վերաբերվում։ Անկեղծ ասած ես համաձայն չեմ։ Ավելին, ես կարծում եմ, որ շրջանառության հարկը պետք է ընդլայնել, ինչ է խանգարում մարդիկ թող հարկ տան։ Ես վախենում եմ, որ ձեր ասած կլինեն, ինչ որ անցյալ դարում եղավ Միացյալ Նահանգներում մի 30 տարի խելքի չէին գալիս, բոլոր խոշոր բիզնեսները սկսեն կոտրատվել։ Օրինակ, առաջի Ռուզվելտի 1900 թվականի օրինակցից հետո միայն բանը Standard Oil-ը, որը առաջին նավթամուղն էր կառուցել, դրա համար հաստատավ բանը Ռոքֆելլերները, նա իր բիզնեսը բաժանեց 350 մասի եւ մարսեց 1902 թվականին։ Սա էս կլինի։ Էս դրա համար բայց ի՞նչն է խանգարում, փոքր հարկ կարող են տալ եւ լավ շրջանառության մեջ ի՞նչն է խանգարում։ Այդ դեպքում իհարկե կուզենան անցնել միջինին, որտեղ հնարավոր է որ նույնիսկ քիչ հարկվեն։ Երրորդը, դեղորայքը շատ ճիշտ դիտարկում է։
Բայց դեղորայքի գների թանկ լինելը Վրաստանի համար Հայաստանում ունի 3 պատճառ, մեկը դուք ասեցիք, բայց կան եւս 2 պատճառներ։ Առաջ Նարեկ ջան, մենք դեղերը գրանցում ենք։ Մենք գլյուկոֆաժ դեղը խենք գրանցում։ Մենք յանում ենք դեղը, եթե հասկացաք, ես մի փոքր դիաբետի խնդիր ունեմ, հասկացա։ Խի են գրանցում։ Գերմանացին ստեղծել է այդ դեղը։ Քանի որ երկիրը փուճուր է, շուկան փուճուր է, ամեն մի գրանցումն արժենում է $800-ից $1000։ Դա միայն 15-20%-ով մեռանք ասելով, բացի այն դեղերից, որ մենք ենք արտադրում, որ ոչ միտեղ գրանցված չի, այ ախպեր դուք եք գրանցում։ Ես կասկածում եմ, որ գործող վարչախումբը հենց ղեկավարի բանով ներգրավված է դեղերի բիզնեսի մեջ։ Մենք չենք ուզում այդ դեղերը գրանցել, ընկերներ։ Մենք չենք գրանցում ենթանենք լանդուս դեղամիջոցը, նո էլի կամ ասպիրինը։ Դա Գերմանիայում մենք գրում ենք, որ այն դեղերը, որոնք գրանցված են Ռուսաստան, Գերմանիա եւ այլն, ավտոմատ համարվում է գրանցված Հայաստանում։ Միայն նախարարությունը հաստատում է եւ այդ հիմնարկը այդ դեղերի փորձակնության վերացնում ենք, լուծարում ենք ընդհանրապես պետք չի։ Միայն պետք է, որպեսզի առողջապահության նախարարությունը գրանցի տեղական արտադրության տեղը, որը հայտնի չի։ Լավն է, վատն է, պետք է փորձարկում անցի։ Շրջան, մի հատ դեղ գրանցել համար այսօր մենք Ժարդենս դեղը 10 տարի չենք գրանցում, այդ է ցավը տան, 15 տարի Եվրոպան օգտագործում է։ 10 տարի չենք գրանցում։ Երեք օրինակ մի կերպ տարան հիվանդանոց Վարդան Ղուկասյանի եթե Ժարդենս խմեր, այդ օրի չեն գնի։ Չնայած ամենաճիշտն են գնել, որ նա ընդհանրապես չձերբակալ էին։ Ես դեղերի մասով դա խնդրում եմ նկատի ունենալ, բայց 20% էժան ճիշտ է, դա բերքի իշխանորից մտերիմ գյուղում ճիշտ է, դիտարկում, բայց մի մոռացեք կոոպերատիվները։ Նայ, ձեր ասածը կթեթևացնի գյուղացուն, բայց խնդրեմը չի լուծի։ Ինչու՞։ Որովհետև գյուղում մի խնդրեմ կա։ Մեր գյուղացին գործարաններին վաճառում է խաղող։ Նա պիտի գինինյութ վաճառի, որովհետև եթե խաղողը վաճառում, ավելացած արժեքը եկավ գործարան։ Եթե գինինյութ է վաճառում, ավելացած արժեքը մնաց գյուղում։ Մեր գյուղերի հարաբերական աղքատության հիմնական պատճառը քաղաքն է։ Կամ եթե ինքը պոմիդոր է վաճառում, ավելացված արժեքը եկավ քաղաք։ Եթե ինքը տոմատ վաճառում պոմիդորի սարկած, ավելացված արժեքը մնաց գյուղ։ Եթե ինքը օսլա է վաճառում, ավելացված արժեքը մնաց գյուղ։ Եթե կարտոֆիլ է վաճառում, ավելացված արժեքն եկավ քաղաք։ Նույնը ասենք բանի, պանիրի կաթի մասով։ Նա պետք է պանիրի հումքը վաճառի, պանիր կա դրա համար, կաթը մենք եւ երկրորդը պետք է կարգավորել կաթի փոշու այդ ներմուծումները։ Բայց դիտարկումը ճիշտ է, ես ավելացում Իսկ գյուղում մեզ պետք է կոոպերացիա։ Ինչպես։ Այ օրինակ գյուղն է, արտադրում է պոմիդոր։ 200 տնտեսության համար ստեղծում ենք պոմիդորի վերամշակման ցեխ։ Ցեխն արժի $1 միլիոն։ Ասում ենք ամեն մեկը $5,000 դրեք, դրա վրա պետությունը կեսը կդնի։ Կդառնաք $10,000 սեփականատեր, եթե $5,000 եք դնում։ Դուք եք աշխատելու։ Սա բաժնետիրական չի, սա փայատական է։ Եվ այդ կոոպերացիան կաշխատի։ Այս սպասի վերջացնեմ էլի։ Եվ 20,000 մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Ես կարծում եմ, որ մատչելի բնակարան պետք է լինի նոր ամուսնացող զույգերի համար։ Որովհետև մեր վիճակը այսպես է, մենք ունենք 110 միլիոն քառակուսի մետր բնակ մակերես եւ ունենք 3 միլիոն բնակչություն։ Մենք ունենք 33 քառակուսի մետր մի մարդու վրա։ Մեր խնդրեմն ուրիշ է։ Հիմա ինչ անում պետությունը։ Պետությունը ասում է արի ստեղ գյուղից արի, թող այդ անասուն բան հողմող թող արի դարձի բնակարանի վճարունակ եկամտային հարկի արտոնություն ունեցող մեկը դատարկում բերում ենք այս մարդկանց, չէ՞։ Հիմա ես կարծում եմ, որ բնակարանի իրավունք պետք է ունենա միայն առաջի ամուսնանալուց ամուսնական զույգը սահմանափակ քանակով եւ այդ մինչեւ այդ փողը հետագա 20 տարիներին պետությանը չվերադարձնի, չի կարող վաճառել այդ բնակարանը։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանրապես այս մասշտաբի բնակարանային շինարարություններ պետք չի, մենք գյուղերը դատարկում ենք։ Մենք գյուղերը դատարկում ենք, ունենք հայերի միգրացիա վերջին 6 տարիներին 25,000 հայ քաղաքացի գնում է Հայաստանից եւ ունենք նաեւ այսպիսի պատկեր, տարեկան 45-ից 50,000 գյուղից գալիս են քաղաք, ունենք ներքին միգրացիա։ Այսինքն այս խնդրի մոտեցումը իմ այսպիսին կլեր, իմ ասածները չեն հակասում ձեր ասածներին,
Բայց մի փոքր այդ խնդիրներին նայում են ուրիշ ռակուրսով եւ լուսման մեջ իր մեջ բանա փոխադրում։ Բոլոր դեպքերում շնորհակալ եմ հրավիրելու համար, արտահայտելու հնարավորության համար, առիթ կլինի խնդիր կլինի միշտ պատրաստ եմ կիսվել իմ կարծիքով։